Կարող եք նշել մի քանի պատճառ, թե ինչու պետք է ապրել Աշտարակ քաղաքում։ Մաքուր օդի համար։ Ժողովուրդը շատ լավն է։ Գեղեցիկ է, սիրուն է, ամեն ինչով լավ է Աշտարակը։ Այնքան շատ եմ սիրում, որ պայթում եմ մեջիցս։ Քաղաքի լավն է նա, որ ես իմ ժողովրդին ճանաչում եմ, իմ ժողովրդի հետ եմ ապրել։ Որովհետև հոյակապ բնությունն է, հոյակապ կլիմա ունի, արտակարգ, ամառները զով ա լինում, ձմեռն էլ մեղմ ձմեռ ա լինում, կլաս։ Աշտարակը ծաղկում է, Աշտարակը սիրունանում է, դա մեր բարձունքն է։ Տեսարժան վայրերը, հաճելի միջավայրը։ Աշտարակ քաղաքը շատ եմ սիրում, որովհետև սաղ լավն են։ Հանգիստ է, շատ լավն է, բերք առատ է։ Օդը մաքուր է, գետը միջով հոսում է, շատ սիրուն է։ Որովհետև հանգիստ և խաղաղ քաղաք է։ Ինչ ասեմ, ամեն ինչ լավ է, կարելի է ապրել ու ապրում ենք էլի։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր Աշտարակում չեն, բայց ցանկություն ունեն ապրելու։ Խորհուրդ կտամ առանց վարանելու տեղափոխվեն Աշտարակ։ Եթե բախտները բերի, Աշտարակում, այսինքն կարողանան, ասենք, ինչ-որ բնակարան կամ ինչ-որ սեփական առանձնատուն առնեն, կհննեն դրախտը։ Աշտարակյան աշտարակներ, երբ ամուր է տունդ, լիարժեք է ընտանիքդ։